Fortuna Yetum Leratvitian Jome, yes, and I carpet yanem, parepses. Vanatorum Katel, Aram Hansatiani, Utsun Hingamiaki, Novitvatas at Vojim Shamarti, Arachnutun, Vastakavor, Marchit in Indianora, Snohavoelu and Yekelner and Nachkin, Uneshka Marziknere, Pachamatiniani, Andra Darza. Վանդորի օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցում անցկացվեց Հայաստանի վաստակավոր մարզիչ Արամ Խանզաթյանի 85-ամյակի նվիրված ազատ ոչին բշամարտի առաջնություն։ Մրցումներին տարբեր քաշային կարգերում մասնակցում էին 2005-2008 թվականներին ծնված ավելի քան 100 մարզիկ։ Արամ Խանզաթյանը արդեն 50 տարի է զբաղվում մարզչական գործունեությամբ, այդ ընթացքում նրա մարզիկները մասնակցել են տարբեր մրցաշարերի և գրանցել տարբեր հաջողություններ՝ քաղաքի չեմպիոնից մինչև աշխարհի չեմպիոն։ Վաստակավոր մարզիչը, խոսելով մարզիկների հաջողությունների մասին, նշում է, որ ամեն ինչ անում է, որ բոլորը մշամարտիկները գրանցեն ավելի բարձր արդյունքներ, ինչ վերաբերում է մշամարտի զարգացմանը Վանաձորում, Արամ Խանզաթյանը գոհ է ներկայիս արդյունքներից, բայց համոզված է, դեռ աշխատելու տեղ կա։ Այս մրցումները, այս մրցաշարը շատ մեծ կարևորություն ունի երեխաների համար։ Ոգևորվում են, իրանք դուխակալում են, ուրախանում են, մի հատ հաղթանակել են տանը, մեծ ուրախություն է իրանց համար։ Եվ չես կարող ասես, այս երեխանցի ինչ երեխեք դուրս կգան, կարող աշխարհի չեմպիոններ են, օլիմպիական խաղերի չեմպիոններ են, շատ լավ երեխեք կան, փոքր երեխեք են, բայց շատ լավ գոտեմարտ են մեն, ուղղակի հիացնում են մարզիչների, շատ լավ գոտեմարտ են մեն։ Հոբելյանական միջոցառումը կազմակերպվել է աշխարհի վետերանների 15-ակի չեմպիոն Ժորա Հովանիսյանի նախաձեռնությամբ։ Վերջինիս խոսքով նման մրցաշարերը բացի մարզիկների պատրաստվածության ստուգումից նաև ոգևորում են նրանց ավելի լավ պարապեն և բարձր արդյունքներ գրանցեն հետագա մրցաշարերում։ Այս մրցումները երեք հիմա ոնց որ մի հատ մեծ ոնց որ տոներնի, որովհետև դեռահաս տարիքը հելա մրցումների շատ փորձուն են, իրանք որ կարողանան ավելի մեծ մրցումների մասնակցելու համար իրանց պետք է որ փորձ ծերծերան։ Ու լավ երեխեք ունենք, կարելի ասել, տաղանդավոր երեխեք շատ կա, մնում է աշխատեն։ Կես դարմարզելով բազմաթիվ սերունդներ, տեսնելով նրանց քրտնաջան աշխատանքն ու հաջողությունները, Արամ Խանզաթյանը փչելով տորթի մոմերը երազանք է պահում, որ իր մարզիկները ավելի բարձր հաջողություններ գրանցեն։ Իմ մարզիչը տվել է կամքի ուժ, ինձ տվել է ունակություն, որ ես կարողանամ մրցումներում հաղթեմ, կարողանամ թե կյանքում, թե սպորտի մեջ, սպորտի բնագավառում ինձ ճիշտ դրսևորեմ։ Տարիների ընթացքում Արամ Խանզաթյանի ուժն ու եռանդը գնալով ավելի ավելացել։ Եվ այսօր էլ ՕՀՄԴ-ում մարզի նահանգում երեխաների նրանց մեջ սերմանում է պայքարի ձգտում, հաղթարություն, սկզբունքայնություն և մարդկային արժեքները որակավորում է։ Մրցաշարի արդյունքում մրցանակային տեղեր գրաված մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և գավաթներով։ Պաչամատինյան, Հարություն Գյոզելյան, Մոլորակ։ Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի ուսանողուհին դիպլոմային աշխատանքի շրջանակներում միջոցառում է իրականացրել մանկապարտեզում։ Միջոցառման նպատակն է եղել երեխաներին մոտեցնել բնությանը և մաքուր պահել շրջակա միջավայրը։ Իմ գործընկերն է մանրամասնում։ Մարիամ Ավետիսյանը սովորում է Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում ավարտական քննությունների շրջանակներում Վանաձորի մի շարք մանկապարտեզներում փոքրիկների համար կազմակերպել է մանկության աշխարհ խորագրով նախագիծ՝ նպատակ ունենալով փոքրիկներին ավելի մոտեցնել բնությանն ու մաքուր պահել այն։ Միջոցառմանը մասնակցում էին նաև ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի ուսանողները, ովքեր Չիպոլինո ներկայացման հերոսների կերպարներով այցելեցին Վանաձորի մանկապարտեզներ փոքրիկների օրը իսկական տոն դարձնելու համար։ Նպատակը կայանում է նրանում, որ երեխաների մեջ սերմանել սերը դեպի բնությունը, բնության ազդեցությունը և երեխաների կապը բնության հետ, ինչպես իրենք ունենան իրենց ներդրումը բնության մեջ, այդ գաղափարներ։ Մանկության աշխարհ ծրագրի ընթացքում երեխաները ծանոթացան հերոսների հետ, իրենց պատկերացումներով նկարեցին բնությունը, կենդանիները, մրգերն ու բանջարեղենները։ Ինչպես են իրենք տեսնում բնության մեջ, դա կնկարեն
Եվ հետագայում մեր հոգեբանները արդեն այդ նկարները վեր կլուծեն, կտեսնեն, ինչ խնդիրներ ունեն երեխաները, ինչ ուզիչ պահեր կան ու ինչ է ուզում նրանց։ Ծրագիրն իրականացվում է նաև Նռայանի հասարակական կազմակերպության հոգեբանների հետ համագործակցությամբ, վերջիններս ուսումնասիրելով երեխաների նկարները, համապատասխան մասնագիտական եզրակացությունը տրամադրելու են մանկապարտեզների դաստիարակներին հետագայում երեխաների հետ աշխատելու համար։ Բնականաբար մեր աշխատանքները ուղղված են ուղիղ հենց հոգեբանական աջակցության մասով, երեխաներ, տեղահասներ, ծնողներ, միևնույն ժամանակ ուսուցանելով դաստիարակներին մեր մեթոդներով, և իհարկե շատ-շատ կարևոր է էկոդաստիարակությունը հոգեբանական առումով, որովհետև գնալով կարծես թե այս էլեկտրոնային դարում մի քիչ փոխվում ենք, մի քիչ հեռանում ենք բնությունից ու երեխաների մոտ դրական շփումը բնության հետ, թեկուզ մարդ մարդու, երեխա երեխայի հետ մի քիչ խաթարվում է։ Ծրագիրը իրականացվեց Վանաձորի 5-րդ, 30-րդ և 35-րդ նախակրթական ուսումնական հաստատություններում, ներգրավելով 3 մանկապարտեզների բոլոր երեխաներին։ 5-րդ ու 7-րդ Անահիտ Փոլաջյանի խոսքով նման միջոցառումները իսկական տոն են նվիրում փոքրիկներին։ Վերջինս կարևորեց նաև թեմայի ընտրությունը, նշելով, որ ստերը դեպի բնությունը պետք է դաստիարակվի դերմանում հասակից։ Էկոլոգիական դաստիարակությանը մենք շատ մեծ տեղ ենք տալիս, քանի որ բնության պահպանությունը և երիտասարդների, և փոքրերի, և մեծերի խնդիրն է։ Իսկ քանի որ նախադպրոցական կրթության ամենակարևոր խնդիրներից մեկը հանդիսանում է էկոլոգիական դաստիարակությունը, որովհետև հիմքն է բարոյական դաստիարակության, մենք սիրով ընդունեցինք այս ծրագիրը և բոլորն է սիրով մասնակցելու են այսօրվա այս գեղեցիկ նախաձեռնությանը։ Երբ բարբեմականացումներ և այլն փոքրիկներն արդեն իրենք էին հանդես գալի տարբեր կատարումներով, միջոցառման վերջում հյուրեն ու հյուրընկալողները միասին խորհրդանշական արծաթափայլ եղևնի տնկեցին մանկապարտեզի բակում, փոքրիկներն էլ խոստացան ուշադիր լինել թե եղևնու և թե բնության նկատմամբ։ Վաչո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Աշխատանքային այցով Լոռու մարզում էին Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նաև գյուղատնտեսության նախարարները, որն էր այցի նպատակը և ինչ սպասել արդյունքում, իմացեք տեսանյութից։ Վահանը 16 տարեկան է, սիրում է աշխատել փայտի հետ, տարբեր առարկաներ պատրաստել, որոնք հնարավոր է օգտագործել ոչ միայն գյուղատնտեսության մեջ։ Վահանի համար կարևոր նախապայման է աշխատել երգելով։ Ավելին, խոստովան է պաշտոնատար այրերի գալուց առաջ էր երգելով աշխատում։ Բաժակել եմ սարքեմ, օխրամա։ Նախարարներին լորի բերել էր միջին մասնագիտական կրթության արմատական բարելավման մտադրությունը։ Եվրոպական գործընկերների հետ ծրագրավորում են ունենալ ավելի բովանդակային ուղղվածության քոլեջներ։ Առաջին ծրագրով նախատեսվում է 8 գյուղատնտեսական քոլեջ ստեղծել, դրանցից մեկը լորիին բաժին կհասնի, մասնավորապես Վանաձորում այն կգտնվի։ Նախարար Մկրտչյանն ասում է, այդ կերպ կլինի պատասխանը, թե ինչու է մարդը անասնաբուժություն սովորել, սակայն աշխատաշուկա չլինելու պատճառով այլ մասնագիտությամբ է աշխատում։ Ասենք, օրինակ է բերում, ինչու է անասնաբուժը դառնում ոստիկան։ Բարեփոխումները կտան, այս հարցի պատասխանը համոզված է կրթության և գիտության ոլորտի գլխավոր պատասխանատուն։ Որևէ պետք է գրավիչ դարձնել նույն, ասենք, անասնաբույծի, անասնաբուժի մասնագիտությունը, պայմաններ ստեղծելով։ Եվ այստեղ մեր նախարարի հետ ամենակարևոր խնդիրը մի կողմից կրթության որակի ապահովումն է, բայց կրթության որակը լինում է, եթե ուսանողը գալիս է, իսկ ուսանողը գալիս է, եթե աշխատաշուկան ապահովում է։ Ասենք, տեսեք, IT ոլորտում ինչու աշխուժություն ունենք, որտեղ աշխատաշուկա կա։ Մենք պիտի կարողանանք ծրագրավորված եւ այն բարեփոխումները, որ գյուղնախարությունը ծրագրում է, կստեղծի բավականին հեռանկարային աշխատատեղեր, որտեղ արդեն որակյալ մասնագետի համար գրավիչ կլինի մնալ եւ աշխատել ոլորտում։ Հիմա եթե անգամ գալիս են, շատ քիչ մասն է, որ գնում է ըստ մասնագիտության աշխատելու, որտեղ աշխատավարձների եւ այլն մասով գրավիչ չէ։ Մարզպետի ուղեկցությամբ նախարարները նախ եղան Վանաձորի գյուղատնտեսական քոլեջում, գյուղ քոլեջում շինարական աշխատանքներ էին, այն սկսվել է 2015-ից։ Պետական բյուջեի միջոցներով իրականացվել են 60 միլիոն դրամի շինաշխատանքներ։ 2016-ին հատկացում չի եղել, այս տարի աշխատանքները կշարունակվեն։ Ծրագրի ընդհանուր արժեքն էլ 1 միլիարդ դրամ է կազմում։ Կրթության և գիտության ու գյուղատնտեսության նախարարները ծանոթացան պայմաններին, խոսեցին հնարավոր զարգացումների մասին։ Դեֆիցիտ լավ մասնագետների։ Այսօր անգամ եթե կա ներդրող, ինքը չի գտնում Հայաստանում մասնագետ, որը կգա այդ կոնկրետ այդ տնտեսությունում կաշխատի կամ խորհրդակցություն կտրամադրի։ Հենց նպատակը դա է, որ արդյունքում մի քանի տարի հետո մենք ունենանք մի կենտրոններ, որտեղ կպատրաստվեն մասնագետներ, խորհրդատուներ և նեղ մասնագետներ, ու իրենք կարողանան
աջակից դառնալ այն ներդրողներին։ Այստեղ ձևավորվում է գյուղատնտեսական կլաստերի գաղափարը, երբ կմիանա և Ստեփան Ավանի մեր քոլեջը գյուղատնտեսական, և այդ քոլեջը, որը դուք եղաք կվերանորոգվի և լաբորատոր հզոր սարքավորներով, այստեղ կսկսի բարձրագույն կրթական գյուղատնտեսական ծրագրերը, Ստեփան Ավանի դենդրոպարկը, գիտությունը և նաև բիզնեսը։ Իսկ առաջի անգամ երևի նպաստավոր պայման է Վանաձորը, որպեսզի տարածաշրջանային կլաստերի գյուղատնտեսական գաղափար լինի, կրթական ծրագրով մեզ շատ հոգեհարազատ է, գյուղատնտեսության նախարարությունը ստեղության ունի նմանատիպ ուղղվածություն, բիզնեսը մոտեցնի վերապատրաստումների միջոցով բարձրացնի նաև գյուղատնտեսությամբ զբաղվողների կրթական մակարդակը և նաև գիտությունը մոտեցնենք այստեղ։ Հաջորդ հասցեն Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղներ, այստեղ եւս հյուրերը ծանոթացան պայմաններին, հնարավորությունները քննարկվեցին։ Կարողանանք կլաստերի նման տեղ սարքենք, որտեղ հենց կրթվեն և պատրաստվեն մասնագետներ, իրենց պրակտիկ դաշնել ապահովենք, որ կարողանան իրենք փորձ ձեռք բերեն, թե կրթական համալիրում, թե մասնավորի մոտ, որոնք կան նորից տարածաշրջանում, ու մարզում դարձնենք մի հատ կլաստեր պատասխանատու ինչ-որ ուղությունների համար, դեռ հստակեցված չի, որ ուղղությունն է, հենց դրա համար էլ այցելում ենք, որ տեսնենք ինչը անենք, ինչին ուղղություն տանք։ Երկու նախարարությունների և Մասպետանի համագործակցության փորձը արվում կոնսոլիդացնելու առկա հնարավորությունները մարզում գյուղատնտեսության ոլորտի զարգացման նպատակով։ Կստեղծենք աշխատանքային խումբ, հենց մենք քննարկում ենք, որ գյուղվարչության պետը և կրթության վարչության պետը իրար հետ, գյուղնախարարության մասնագետների հետ, ագրարային համալսարանի մասնագետների հետ միասին կարողանանք այդ կլաստերի ձևավորման ծրագիրը կազմել։ Մարսպետ Նալբանդյանի խոսքով գյուղատնտեսական ոլորտի մասնագետների կարիք մարզը ունի և բացը կարելի է լրացնել միայն ճիշտ և որակյալ կրթությամբ։ Անասնաբուժներ, սննդի անվտանգության մասնագետներ, մենք դաշտավարության, անասնապահության զբաղվող մասնագետներ, այսինքն այն բոլոր հիմնական մասնագիտությունները, որ գյուղ ոլորտում կա, մենք դրա կարիքը ունենք, փորձելու ենք վերհանել բոլոր այն խնդիրները, կատարենք լուրջ գույքագրում, որպեսզի մենք առաջիկա տարիների համար գյուղ ոլորտի զարգացման ծրագիրը կազմենք, իսկ առանց կրթության բնականաբար գյուղ ոլորտում զարգացում հնարավոր չէ պատկերացնել։ Կրթական և գիտական միջավայրեր, բիզնես միջավայրի հետ առկա պայմանները հրաշալի նախադրյալներ կդառնան Լոռու մարզում, վերնշված գաղափարն իրականություն դարձնելու համար նախարարների կողմից եղավ նաև հանձնարարական մարզի գյուղ ոլորտին առնչվող հարցերն առանձնացնել ու հանդես գալ առաջարկ արկություններով, որոնք եւ կուղվեն կրթական եւ գիտական բիզնես միջավայր ստեղծելուն։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա նախորդային փլուզված փողոցի մասին, ինչ քայլեր են ձեռնարկվել եւ արդյոք ճանապարհն անցանելի է, Հերմինե Յավրյանն է պատմում։ Նախորդին անդրադարձել էինք Վանաձորի Տավրոս 6 հասցեի Տարոն 4 տեղամասնանող ճանապարհի փլուզմանը, որի արդյունքում Բեռնադարի անիպները հայտնվել էին փլված ասֆալտի մեջ։ Նշենք, որ ականատեսների խոսքով երևույթի պատճառային հանդիսացել հորդառատանձրևները։ Գերմաններից դուրս եկանք ու ավտոմեքենան ցախ կողաշրջվեց, ինչպես տեսնում եք, ճանապարհը փլվեց, հավանաբար 3 անձրևա եկել ու այդ անձրևաջրերը լցվել են այս փոսի մեջ ու նստվածքա տվել, դրա պատճառով էլ ճանապարհը փլվեց, էլի։ Նախկինում ջրագծերի անցկացման համար կատարված ջրափոսը 3-վա անձրևների հետևանքով լվացվել է, պատեհարակել է կրող և փլուզում է տեղի ունեցել և ավտոմեքենան հայտնվել է փոսի մեջ։ Մեր տնից գալիս էի 4 տարով, եկանք հասանք ճամփիես հատվածը, փլվեց ասֆալտը, ավտոյի տակ։ Ոչ միայն այս դիտահորի շրջակա տարածքը, նաև շարունակությունը հստորեն ճանապարհի ասֆալտի տակի հատվածում բնականաբար փուչ մասը առաջացել։ Դեպքի վայրային հրավիրվել այնի ու քաղաքապետարանի աշխատակիցները, բերվել էր համապատասխան տեխնիկա, Բեռնատարն անվնաս դուրս էր հանվել փլուզված ասֆալտի միջից։ Մինչ այժմ իրականացվել են համապատասխան ուսումնասիրություններ և ձեռնարկված գործողությունների արդյունքում արդեն այսօր ճանապարհն անվնաս էր ու ազատ երթևեկելի։ Փլուզման վայրը փոսալցվել է, ճանապարհահատվածը հարթեցվել, երևույթի հետևանքները վերացնելու համար մնում է որոշ կոսմետիկ ուղում։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։
Համացանցում հայտնվել է մի տեսանյութ, որտեղ գործադիր տնօրենը պատասխանում է այն աշխատակցի հարցին, ով ցանկանում է արձակուրդ գնալ։ Անպայման դիտեք։ Здравствуйте. Здравствуйте. Нина Владимировна, а можно взять отпуск? Какой отпуск? Ну, как какой? Я же год отработала, мне полагается отпуск. Отпуск полагается? Вы знаете, я так не считаю. Я вам сейчас расскажу, почему. У нас сколько году дней-то? 365. 365 дней-то. Скажите, пожалуйста, вы 8 часов спите ночью? Ну да. Вот. Представьте себе, 365 дней, по 8 часов ночи вы спите. Если мы все это умножим, у нас получится 120 дня. 122 дня вы спите за год. Можете себе представить? А по 8 часов в день вы отдыхаете? Отдыхаю. Отдыхаю. То есть это еще 122 дня. Значит, 365, отнять 122 и еще 122. И получается у нас 121 день. Очень интересно. У нас в году 52 недели? Да. 52, то, значит, получается 52 воскресенья. Каждое воскресенье вы отдыхаете? Конечно. Замечательно. Значит, от 121 дня мы отнимаем 52 воскресенья. И у нас получается 69 дней. Замечательно. А вот из-за того, что мы работаем в сельской местности, мы работаем не по 8 часов, а по 6. И, значит, 2 часа еще долой, так? Да. Так, замечательно, согласна со мной. Значит, 365 на 2 получается, это еще минус 30 дней. 69 отнять 30 дней, остается 39 дней. Так, ну, милая моя, ну, вы обедаете каждый день? Обедаю. Час уходит на обед? Да. Замечательно, час умножаем на 1, так получается, это еще 14 дней. Так, замечательно, значит, 39 отнять 14, а нет, 15 дней мы отнимаем, остается 14 дней примерно. У нас в году сколько выходных? У нас 13 выходных. На Новый год у нас 8 дней, и в мае у нас 5 дней, так? Да. 13 выходных. А 14 отнимаем 13 выходных, остается один день. И этот один день, милая моя, вы отдыхаете на 8 марта, потому что это женский международный день. Так что отпуска вы не заработали. Идите, милая моя, и работайте. Եղանակի բոլոր կանխատեսումների մասին տեղեկանալու ժամանակն է, վարկյան նրանց այս ամենի մասին խոսի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին, Հանրապետության տարածքում մայիսի 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 18-ին հիմնականում հյուսիսային շրջաններում, 19-ին երեկոյան ժամերին, 20-ին և 21-ին ժամանակար ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում է անձրև ու ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 17-ից 19-ը կբարձրանա 3-ից 4 աստիճանով, 20-ից 21-ը ցերեկը նույնքանով կնվազի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 5 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, կանխատեսվում է առանց տեղումների եղանակ։ Արևելյան գիշերը սպասվում է 10 աստիճան տաքություն, Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 18 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կդիտվի 6 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Այստեղ հնարավոր է անպամածություն։ Ստեփանավարում գիշերը սպասվում է 6 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Այստեղ հեական տեղումներ չեն կանխատեսվում։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան տաքություն։ Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 21 աստիճան տաք։ Վանաձորում արևային եղանակ է սպասվում։ Երևանում մայիսի 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 18-ին երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն։ 19-ին երեկոյան ժամերին, 20-ին և 21-ին ժամանակար ժամանակ սպասվում է անձրև ու ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 18 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կդիտվի 10 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։